զինվորական համազգեստ և հանդերձանք, ինչից է այն պատրաստված և ինչու է այն անհրաժեշտ։ Բարև ձեզ, այսօր կպատմեմ զինվորական համազգեստի մասին, այն հագուստի, որն առկա է ողջ աշխարհի բանակներում։ Զինվորական համազգեստը միայն հագուստ չէ, այն բանակի հզորության և կարգապահության խորհրդանիշ է, որն օգնում է զինվորներին և սպաներին զգալ իրենց որպես բանակի մաս։ Զինվորական համազգեստ ունի մի շարք գործնական գործառույթներ, օրինակ այն պաշտպանում է զինվորներին եղանակային պայմաններից, ֆիզիկական վնասվածքներից, հեշտացնում է թշնամուն ճանաչելը և համապատասխան կերպով արձագանքել նրա գործողություններին։ Զինվորական համազգեստը պատրաստված է հատուկ գործվածքներից, որոնք ապահովում են պաշտպանություն արտաքին գործոններից և ապահովում հարմարավետ օգտագործումը։ Զինվորական համազգեստի արտադրության համար ամենատարածված նյութերը փողարկման գործվածքներն են, որոնք օգնում են զինվորներին թաքնվել շրջակա միջավայրում։ Սրանից բացի զինվորական համազգեստը կարող է ունենալ լրացուցիչ տարրեր, զրահապաճկոններ, ծաղավարտներ, թևկապներ, որոնք լրացուցիչ պաշտպանություն են ապահովում փամփուշտներից և բեկորներից։ Համազգեստը ոչ միայն օգնում է զինվորներին կատարել իրենց առաջադրանքները մարտի դաշտում, այլև ծառայում է որպես հայրենասիրության և պատվի կարևոր խորհրդանիշ։ Նա հիշեցնում է, որ յուրաքանչյուր զինվոր իր երկրի մի մասն է և պատրաստ է մինչև վերջ պաշտպանել նրա շահերը։ Ամեն ինչ նա դեպի չի կարելի հարցնել, զինվորի հագուստի և բոլոր էկիպիրովկայի, բոլոր ալեմենտները տարերը խիստ կարևոր են, ուղղակի դու պիտի կարողան սարդիականացնես, հաշվի առնես քո ռազմական փորձը, որը ունես, ասենք, անցած ժամանակ, պատերազմների ժամանակ, ինչն է տեղը չերել, բայց հիմնականը դու պիտի հասկանաս, որ դու իրավունք չունես զինվորի վրա էկոնոմիանես, պիտի հասկանաս, որ ամեն ինչը պիտի լինի ամենասլավագույնը և զգեստը և պատրաստությունը և մնացածը։ Մենք որպես հասարակություն պիտի հասկանանք, որ զինվորի հագուստը, պատրաստությունը, պատերազմի, այդ ամենաթանկը և դու իրավունք չունես այստեղ ոչ ճիշտ ճանապարհ ընկնաս։ Պետք է հաշվել գումարները զինվորի վրա այս հարցերի շուրջ։ Իմ կարծիքով այստեղ պիտի մեր մոտեցումը փոխվի, որտեղ մեկ ուզում է կեժան բացինք է, կեժան զմայան, ես մեկ, այդ էժան խոսքը զինվորի նկատման պիտի հանմի։ Ինչ տեսք ունի համազգեստը և ինչ տարրեր է այն ներառում։ Սովորաբար զինվորական համազգեստը բաղկացած է բաճկոնից, տաբատից, գլխարկից և կոշիկներից։ Յուրաքանչյուր տար ունի իր գործառույթը և պաշտպանում է մարմնի որոշ մասեր։ Օրինակ բաճկոնն ունի պաշտպանություն քամու ու անձրևի ձյան դեմ, ինչպես նաև պաշտպանում է կրծքավանդակը և որովայնը։ Տաբատները պաշտպանում են զինվորների ոտքերը վնասվածքներից և ջերմության կորստից։ Գլխի ծածկը և կոշիկները պաշտպանում են գլուխը և ոտքերը վնասվածքներից և եղանակային պայմաններից։ Զինվորական համազգեստը պարզապես հագուստ չէ, այն մշակույթի և ավանդույթների մի մասն է, որը փոխանցվում է սերնդեսերում։ Այն հիշեցնում է զինվորի վրա դրված պարտականությունն ու պատասխանատվությունը, օգնում է նրան զգալ իր բանակի և իր երկրի մաս։ Առաջիկայում կներկայացնեմ նաև մի քանի երկրների զինվորական համազգեստի և հանդերձանքի յուրահատկությունները։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։